ամենաշատը ո՞ւմ ես կարոտել։ Դե եթե անկեղծ ասեմ, քույրիկին։ 14-ամյա Անգելինան է, ժպտերես, երազանքներով լի։ Սեպտեմբերից պարզվեց, որ լեյկոզով հիվանդ է, ու այդ օրվանից թե մենք, թե հարազատները իր հետ հավասար անցնում ենք այդ դժվար ճանապարհը, որը որ թե ծնողի համար, թե բոլորի համար շատ ծանր է։ Որքան էլ ծանր լինի, ասում է մայրը, ամենադժվարն Անգելինայի համար է։ Յուրաքանչյուր փուլ դուստրը մեծի նման ինքն իրեն հաշիվ տալով, ուժերը հավաքելով փորձում է հաղթահարել իրեն բաժին հասած փորձությունները։ Իրանց մանկությունը ոնց որ սահմանափակվի ավելի շատ։ Իրանք դուրս են ուզում, իրանք իրանց խաղերն են ուզում, իրանց միջավայրն են ուզում։ Անգելինան բուժվում է Յոլյան արյունաբանական ու ուռուցքաբանության կենտրոնում, որտեղ նրա և մյուս երեխաների առողջության համար պայքարում է նվիրյալների ու պրոֆեսիոնալների մի մեծ թիմ։ Ներկայումս Անգելինան գտնվում է իր բուժման մեջտեղում, կարելի ասել, արդեն անցնում ենք, մոտենում ենք վերջի փուլին, միշտ դրական տրամադրված և Անգելինան, և մայրիկը։ Անգելինայի ու կենտրոնի մասնագետների հետ շփումը բավականին հաջող է։ Բուժման տեսանկյունից երբեմն ի հայտ են գալիս բարդություններ, որոնք ըստ մասնագետի գոնե մինչ այս պահը հաջողությամբ են հաղթահարվել։ Անգելինան հավատում ու վստահում է իր հետ աշխատող թիմին, բոլոր նրանց, ովքեր իրենց գործով ու մեծ փորձով նրա կողքին են։ Մյուս կողմն էլ նա է, որ նաև ամենալավ բուժելիություն ունեցող ուռուցքային հիվանդություններից է երեխաների մոտ։ Այսինքն մեզ մոտ շանսերը բավականին մեծ են։ 75-80% մենք ունենք ապրելիություն, որը համապատասխանում է միջազգային ստատիստիկային։ Սրամիտ ու կատակասեր, ընկերասեր ու նպատակասլաց աղջնակը մեզ հետ զրույցում կատակելու և ժպտալու առիթը բաց չէր թողնում։ Բայց մազերը տեսել եմ արդեն։ Արի այնտեղ է արևի մոտ։ Սիրում ես քո բժշկին։ Կարող է նենց քույրեր լինեն, հետները չընկերանամ, մուր պահեմ։ Ամենաշատը։ Մուր պահես։ Ես որ պահող, պահող եմ։ Եթե իմ կանոնները մոռանում են։ Իսկ միակ կանոնն ու պայմանավորվածությունը կենտրոնի մասնագետների հետ մեկն է՝ չցավեցնել։ Երաժշտություն սիրում ես։ Շատ։ Եթե տրամադրությունս բարձր է, ուրախ երգ եմ լսում, եթե տրամադրությունս ընկած է, տխուր երգ եմ լսում։ Իսկ Անգելինան տրամադրություն չի ունենում, երբ կարոտում է տունը, քույրիկին և իր բոլոր-բոլոր հարազատներին։ Հիվանդությունը չի ընկճել այս փոքրիկ գեղեցկուհուն, հակառակը, նա ավելի է հասունացել ու ուժեղացել։ Ինձ օգնում են իմ ընկերները, իմ դասղեկը, իմ դասարանցիները, իմ ընտանիքը։ Սաղ ինձ ուժ են տալի, որ ես ամեն ինչ հաղթահարեմ։ Եթե իրանք չլինեին, ես չէի կարող։ Երբ իմացա, որ մի որոշ ժամանակ բացակայելու եմ դասերից, շատ տխրեցի, անկեղծանում է Անգելինան։ Պետք է փորձեմ ամեն ինչ անել ապաքինվելու համար, որ եկող տարի մասնակցեմ ավարտական վերջին զանգին, ասում է աղջնակը։ Որ գնում էի դասղեկիս մոտ մեկ-մեկին ընտենալով, դե հենց որ ցուցանիշ էի ունենում, իմ դասղեկը լացում էր, բայց ինձ ասում էր՝ երբեք չլացես։ Ես էլ իրան էի ասում։ Ես իմ դասղեկին մի օր ասել էի, եթե դուք լացեք, ես շուտ հետ չեմ գա։ Այդ վաղ մենակ դասղեկս չէր լացում, դասարանցիներս են լացում։ Անգելինայի երազանքն է շուտ ապաքինվի ու գնա բնության գրկում, վայելի իր հանգիստն ու զգա հայրենի բնաշխարհի շունչը։ Ուժ ու մեծ կամք, որն ի վերուստ է տված այս աղջկան, բոլորն են փաստում։ Անգելինան սիրում է ոչ միայն նվերներ տալ, նաև ստանալ ու սպասում է երեխաների օրվա նվիրված հունիսմեկյան անակնկալների։ Այնպես կուզենայի հունիսի 1-ին այնպես բան ստանայի, որ ոչ մեկ չստանար։ Ինչ։ Նոթբուք։ Մտքովդ երբևէ չի անցնում դառնաս բժիշկ կամ բուժքույր։ Չէ, չեմ ուզում դառնամ։ Դե չեմ ուզում էլի, որ երեխեքին ցավացնեմ, ինձ համար էդի դարդ ա։ Բոլոր ցանկացողները, ովքեր կկարողանան, դիմեն արյունատվության համար, որովհետև յուրաքանչյուրիս փոքր քայլը կարող է դառնալ երեխայի մեծ ապագայի սկիզբ։ Կմաղթեմ բոլորին հաջողություն, առողջություն, կանաչ ճանապարհ, թող չվատանան ու ստեղ չգան։ Սեր ու հավատ առ Աստված։ Երբեք չպետք է հուսահատվել ու հանձնվել, ասում է Անգելինան։ Նա պայքարում է միայն հաղթանակի համար։ Նարինե Ղուկասյան, Գևորգ Սիանոսյան, Reopen Media։